Γιατί ελαγιάρβουμε, γιατί ελαγιάρβουμε, Paul Hakupyan in Taluen, Paul Hakupyan in Unina Fraxia Zelu, Jeff Miavoren, Vezro Pekalasing. Impostanjan, yes, Paul Hakupyan, Zani Daukish, Ink Yeregope, Yelu Terunal, Vorpes Pad Gamma, Yeregope, Opes Mauxan Recovery, Skima Hamasek. Hima Pad Gamma Vornerchen, also. Որպես Եգին Փոստանջան, Սամփոփի ջելույթ չի։ Շատ լավ։ Երրորդ համարիտա գրված է Զարուհի Փոստանջան, համեցեք։ Հասկացա, լավ։ Հարգելի գործընկերներ, իհարկե պետք է այս ելույթի ժամանակահատվածը տրամադրեմ պարոն Մարուկյանին պատասխան տալով, ասեմ ձեզ, պարոն Մարուկյան, եթե դուք տեղյակ եք Մայնդորֆյան հռչակագրից, ապա այնտեղ գրված է, որ պետք է այդ տարածք Գան, խապա, օտար ուժեր։ Կապչունի երբ կգան, բայց նման եզրույթ այդտեղ արձանագրված է։ Օգոստոս ամսին տեղի ունեցած իրադարձությունները եւ հենց մեր պաշտպանության նախարարի շուրթերից հնչեց, որ մենք չենք ցանկանում, որ այստեղ տեղակայվեն օտար խապա ուժեր։ Մենք ի վիճակի ենք մեր ազգային զինված ուժերով խաղաղությունը ապահովել։ Եվ այս հարցը իհարկե օրակարգային է, եւ այս հարցի շուրջ դուք եք ունենում հավանաբար դիվանագետների հետ հանդիպումներ, օտար պետությունների ներկայացուցիչների հետ հանդիպումներ, եւ այս հարցը կարմիր գծով գնում է։ Իհարկե կա գայթակղություն բոլորի կողմից այնտեղ վերել եւ տեղադրել իրենց ուժերը։ Դա մենք թույլ չենք տվել։ 94 թվականից հետո մենք ենք պահում մեր սահմանը եւ տարածաշրջանում անվտանգությունը։ Ինչ վերաբերվում է Մաքսակետին, դուք իրավաբան եք, ինչ է ցանոթ չեք պայմանագրի հետ, որ Մաքսակետ այդ փաստաթղթով պետք է տեղադրվի։ Ինչ է, եթե մենք այդ մասին չենք բարձրաձայնում, դա կարող է երաշխիք լինել, որ չի տեղադրվելու։ Եթե մենք բարձրաձայնում ենք, ուրեմն ասում ենք, որ կտեղադրեք այդ անցակետը, դա փաստաթուղթ է։ Եթե դու այդ փաստաթղթի եւ պարտավորությունները ստանձնում ես, ապա դա տեղի կունենա։ Միգուցե բանավոր կարող են ասել, որ չի տեղի ունենալու, բայց համաձայն փաստաթղթի տեղի ունենալու է։ Եվ հետո եկեք չմոռանանք, Ղազախստանը Ադրբեջանի գործընկեր եւ բարեկամ պետությունն է։ Ինչ է, կարող է մի օր Ադրբեջանն ու Ղազախստանը չորոշեն վերել այդտեղ իրենց մաքսավորներին տեղադրել։ Չգիտեք, որ մաքսավորը իրավապահ մարմնի ներկայացուցիչ է, ունենալու է զենք, ունենալու է հատուկ միջոցներ, այդ սահմանը վերահսկելու է։ Մենք ինչպես ենք այդ սահմանին մեր անվտանգությունը ապահովող զինամթերքը փոխանցելու, կամ չգիտեմ այլ ապրանքները ո՞նց ենք փոխանցումը ո՞նց է տեղի ունենալու, ինչ է, չեք իմանում։ Դրանք հստակ բոլորի առջև ծառացած խնդիրները, ոչ պետք է լինել հատուկ գիտելիքների տեր, որ դա չգիտակցել եւ չգնահատել։ Եվ ասում եք, Արցախը ուզում է, որ մենք 131 պատգամավորով ճանաչենք։ Սա հիմա մի քաղաքական իրավիճակ է, որը մեզ թելադրում է։ Այո, հենց որոշման նախագծով է մենք կարող ենք ճանաչել, որևիցե խնդիր չկա։ Շնորհակալություն, Տիկին Փոստյան ջան։ Պարոն Հակոբյան, եկեք։ Համեցեք, համեցեք, հարգելի գործընկերներ, որ քանի որ պարոն Հակոբյանը երկու ելույթ ունի, ես էլ չեմ ընդհատի, համեցեք, միանգամից